Շնորհակալություն, պարոն Քաղաքապետ։ Պարոն Վերսյան, ինձ հետաքրքրում է ճիշտ ասած պատճառը, ինչի է սնանկության գնացել այդ ՓԲ-ն։ Մենք, եթե չեմ սխալվում, 10 թե 12 վարչական շրջանների ՓԲ-ներ ունեին կանաչապատվան, որոնք միավորվեցին մեկ ընդհանուր իրավաբանական անձի մեջ, առանձին ավելույթ ստեղծեցինք։ Մի քանիսը, եթե չեմ սխալվում, դրանք սնանկ են ճանաչվել, մի քանիսը շատ լավ աշխատել են և դաժե հաշվեքշրին գումարներ ունեն։ Ինչն է պատճառը, որ այս կենտրոն կանաչապատում ՓԲ-ն սնանկա ճանաչվի և ինչի միջև հիմա այդ հարցը չենք լուծել, այս ֆինանսական հաշվարկ։ Շնորհակալություն։ Ես պատասխանեմ, մենք 2020 թվականի մայիսին ավականին որոշում ընդունվեց, որ համայնքի Երևանի վարչական շրջաններում առկա 11 ՓԲ-ները որպեսի լուծարվեն, և լուծարման ընթացքը այս պայդրությամբ գնում է։ Լուծարման ընթացքում կենտրոն կանաչապատում ՓԲ-ն մինչ 2020 թվականը առկա էր պարտավորություններ 7.900.000 դրամի շրջանակներում հարկային մարմինների, և հարկային մարմինները դիմել են դատարան, որպեսի ՓԲ-ն սնանկ ճանաչվի, այդ գումարը իրենք կարողանա ստանալ, այսինքն լուծարման ընթացքում ՓԲ-ն սնանկ է ճանաչվել։ Ընդհանուր այդ ձեր նշած ՓԲ-ները չեն միավորվել, այլ մենք ունենք նոր հոակ, որը զբաղվում է այդ նույն խնդիրներով, և այս ՓԲ-ների անհրաժեշտությունը այլևս չկա։ Այս պայդրությամբ այդ ՓԲ-ները գտնվում են լուծարման պրոցեսում, և որոշ ժամանակ հետո նախատեսում ենք, որ մինչև տարվա վերջ արդեն լուծարված կլինեն այդ ՓԲ-ները։